սուսմում, չխոսես դու սխալ ես։ Ինչա, հասկացանք, ոչ մեկ չի տենում, թե դու Սևակին ոնց ես սիրում, բայց ես դիտենում եմ, դրա համար լասում եմ, որ ես տեղից գնամ, դուք հանգիստ ապրեք ձեր համար, առանց գլխացավ։ Չեն չէ եկել ստեղ։ Չայ եմ ուշ չան չէ եկել։ Լավ ես։ Ես լավ եմ ուշ, բայց ոնց որ դուք լավ չեք, պապեն ինչ ա եղել։ Բան չէ եղել խորուկ։ Եղել ա աղբեր ես, բայց հենա տենում ես լավ եմ, խի սրտանց չեք ուրախանում։ Ինչ անում, որ ուրախ եղել եմ։ Դե չգիտեմ, դե ինձ տենց ա թվում աղբեր, կարող ա բան ա եղել։ Ամեն ինչ լավ ա, դու հանգիստ պարկի, դու քեզ հետևի, մենք լավ ենք, ամեն ինչ է լավ, հա։ Աղբեր, ես եթե թեմաների համար եք տենց անդրամատիր, ես ասել եմ, ես ա ոտի կանգնեմ, սաղ էդ հարցերը կլուծեմ, դու գործում ենք։ Հեմ, ոսո։ Իմացա կնդի չէ եկել ա, ինչ ես ասել։ Ոնց ասել իր աղբեր, ասել եմ, որ չեմ տեսել, չեմ ճանաչում ովքեր են։ Ապես ճիշտ ես ասել։ Բայց ես գիտեմ, որ ճանաչում եմ աղբեր։ Խորո, հերիքան եմ բանը ասես, ճաղջոգում եմ, գիտեմ, Արոն, եթե սխալ ա արել, իրա արասների համար, պիտի պատասխան տա։ Այս աշխարհում դեզ բան չկա, որ մեկը սխալ անի ու անցնի գնա, պիտի տա։ Ես էլ քեզ խոսք եմ տալի, քո ուզածով ա լինելու, եղավ, դու հիմա հանգիստ պարկի, դրա մասին մի մտածի, սաղ իրա տեղը կմնի ապրիչը։ Աղբեր, թե չեմ մտածում, ինչքան չեմ մտածեմ, սաղ որ սենց պարկած եմ, մոշ ջան, հենա տենում ես, ինձ թվում ես անհույս վատ եմ աղբեր, եթե տենց չներ, սենց հանգիստ հետս դու չէիր խոսա։ Գլուխդ կջարդի։ Մինիմում։ Ես հնգաստին ինչ եմ խփում, բայց որ ոտիկա ունես, բացես կլրացնի։ Օպարին չգտար։ Դա։ Քեզ մի տաճի գնա, գնա։ Ես
ուզեցիր ուրիշ գալ։ Գնա։ Մամ։ Սևակ ջան։ Ինքը չի մնա, Սևակ ջան։ Ինքը կգնա։ Չմտածես։ Ինքը կգնա, ես չեմ թողնում, որ ինքը մնա։ Ամեն ինչ կանենք, հենց ոնց որ դու ես ուզում բանես։ Մամ, մերս։ Ինչ նորմալ է, հանգստացի։ Հայգելի երեխակին տնամ, հիմա ես կը հանգստացի։ Ու մենակ դու նորմալ ես, ես կը կանամ։ Ես մնա, խթրմը մնա, միրոպը։ Տողս։ Միրոպը։ Մերս, մամբ լսի, Սևակիտ լսի։ Դու ես իրան կանչել, դու ես ուզել, որ ինքը գա։ Ես ինչ ասում եմ հիմա անկեղծ եմ ասում, ես չեմ կեզ պայ, ոչ էլ ավոն, ես ընթացքում, որ դու հիվանդ ես եղել, ես մարդնակ ես պահել, հացա տվել, ջուրա տվել, կողք տա եղել, ինչ ասել ես ինքը արել ա, մամ, ինչ ես սենց վարվում հետը, հիմա էլ ա եկել, եկել ա, որ կողքը դլինի, որ ինչ ասես անի։ Ես է ասել, որ գա։ Դա դու ես ասել, հիմա արի լսի իրան, էլ այ խոսա հետա։ Հա, հա մեր ես։ Աստված ինձ աջել ու տեղը սենց ես չեմ ուզում ատել։ Հապրատ դեր աստված։ Շնորհակալ եմ դեր աստված, որ այս էր վարը տեսնում։ Եող կնես կարժը։ Տաճում։ Չի գիտեմ ինչ ասել։ Հողոր բանձես։ Ես էր չէ մի կել։ Աստված եմ շնորհակալ։ Հելը որ չէ, բայց հեսա գնում։ Մամա կնացա։ Շատ ավելի լավ, լստի։ Դու ինձ բան չունես ասելու։ Չէ, ինչ պետք ասեմ։ Մոնիկա, հելը որ քեզ շանս եմ տալիս, խելոք լինես, կոգտվես առիթից ու ճիշտը կասես։ Դու ինձ բան չունես ասելու։ Չէ, ինչ պետք ասեմ։ Նորից եմ ասում, բան չունես ասելու։ Ինչ, ինչ ասեմ։ Քեզ մի դիր միամիտի տեղ իբր չես ջոգում, ինչ եմ ասում։ Մոսո, ինչ պետք ասեմ, նորմալ բան կասես, բան հասկանամ։ Ուրեմն լսի, քո ավտոն տեսել են, ու հանկարծ չասես, որ շփոթել են։ Երեկ չի առաջին օրը, ինչ ես արել Սևան Երևան տարասին։ Քո հետ եմ։ Ես։ Հա, դու, Մոնիկա, ավելի վատ կլինի, եթե հանկարծ հիմա խաբես։ Ճիշտը ասա, ավտոտ տեսել են ու հաստատ քո ավտոն է եղել։ Այն օրը, երբ որ աղբուրդ վիրահատել են, այդ վիրահատության ժամանակ
իբր լավ չէիր զգում, գնացել ես ընկերուհուդ տուն, այդ աննայց։ Դու չես ամաչում, աղբորդ վիրահատությունը օգտագործում ես, դերասանություն ես անում, որ ինչ-որ տեղ թռնես։ Հա, երեք չի առաջ օրը, ես էլ ասում եմ ինչ ես ասում, ուզում եմ հիշեմ, ես աննայց տանն եմ այդ օրը գիշերը քնել, չեմ խաբում։ Խաբում ես, քո ավտոն տեսել եմ։ Ինչ էր անում գիշերվա հազարին, տրասին, ընկերուհուդ հետ, գնացել էիր ցրվեիր։ Մոս, ճիշտ եմ ասում, այդ ես չեմ եղել, այդ Աննան է եղել, Աննան է իմ մեքենան վերցրել, գնացել է, որովհետև իրա մեքենան մի շաբաթից ավելի արեստավորի մոտ կանգնած է, ինձ խնդրեց, ասեց շտապ պետք էր վերցնի, գնա, ես քնած եմ եղել իրանց տանը, ճիշտ եմ ասում։ Ուզում եմ հավատամ, որ դու չես եղել, Մոնիկա։ Լուրջ, շատ եմ ուզում, որ այդ Աննան եղած դու, ոչ թե։ Ինչ ես անում։ Հանգիստ կիմանաս։ Ասում հանգիստ։ Ինչ ես անում։ Եսը կիմանաս։ Մոսում ես զանգում։ Ես էլ ուզում եք ես զանգի եմ անել, ոնց ես։ Մոնիկան չի, Մոսոնը։ Մոսո՞։ Հա, Մոսոնը, ոնց ես։ Հո բան չի եղել, որ դու ես զանգում։ Ինչի պիտի բան լինի, որ քեզ հիշեմ։ Չգիտեմ։ Ես ու Մոնիկան նստած խոսում էինք, պայտակ քեզ հիշեցի, ասի զանգեմ տենամ, ոնց ես։ Հա, ու ինչ էիք հիշում։ Առիթ կար։ Ինչ առիթ։ Իմացա, որ երեք չէ առաջին օրը ընկերուհուդ մենակ չես թողել, ասացի զանգեմ մի հատ շնորհակալություն ասեմ։ Երեք չէ առաջին օրը։ Հա։ Ահա, հա, դե որ տարվա ընկերուհին եմ, չէ, ես իրա տենց դուք բոլորդ հիվանդանոցում էիք, որ ես չէի թողնելու իրան մենակ։ Հա, դե Մոնիկան իրան լավ չէր զգում, շատ նեղված էր, տխուր էր, մտածեցի ինչ կարայք անեիք, օրինակ կարայք գնայք քաղաքից դուրս, մի քիչ ցրվեիք, հետո մի երկու օր էլ կարայք մնայք, մինչև խորիկի վիճակը լավ լիներ, հետ գայք, չնայած Մոնիկան հիմա էլ լավ վիճակում չի։ Ինչ, ինչ քաղաքից դուրս, բայց մենք ոչ մի տեղ չենք գնացել, Մոս։ Դու քաղաքից դուրս չեք գնացել։ Մոնիկան է տենց բան ասել քեզ։ Կարևոր չի։ Մոսա, բայց մենք ոչ մի տեղ չենք գնացել, չեմ հասկանում ինչ ես խոսում։ Եղավ։ Բա ինչի՞ չասես, որ մենակ ա գնացել։ Հա, երևի չիմացավ ինչ նկատի ունես։ Ես չգիտեմ ընկերուհիդ ինձ խաբեց թե չէ, բայց որ քեզ սպահեց էդ հաստատ է, կարաս մաղարի չանես։ Եթե իմացել եմ, ինձ խաբել ես, չէ, ձեռքս չես պրծնի։ Հա, Մոսո։ Մոսոն չի, ես եմ։ Ինչ է եղել, ես չգիտեմ ինչ ասել իրան։ Հիմա արագ ասում եմ, որովհետև կարող է ինքը քեզ զանգի։ Thank you.
որ գնաց, նա, այդը այկուսերի կերվա, խմետա։ Կուզաս մնա։ Չէ դը ուշը, ծխամ գնա։ Այս ավետ նուրա։ Չի գիտեմ։ Կեզ էլ չի ասում, թե ուրա գնամ։ Ոչ։ Արամ, ասենք, ենթադրենք ինձ հասկացանք, ինձ չի ասում, բայց գոնը քեզ պարտավոր ազի ուր այդում ինչ անում, ոտ է ֆրֆրում։ Այդ իրա գործնա, ինչ ուզում է թողանի, ես չեմ ուզում իմ Ավետին քննարկեմ, Ավետը մեծ մարդ է, ինքը որոշել է իր ճակատագրով զբաղվի, թող զբաղվի, միգուցե ես եմ սխալ։ Դրանց բան չի կարող նայ, այդ ինքը ինքնիրակ կյանքն է փչացնում։ Հա, ես գիտեմ, գիտեմ։ Բայց ուրա, ուրա, բանա, ինչա, աշխատում է, ինչ անում, դրան որդիս փող, արդեն ինձանից է փող չիզում, դրան որդիս փող։ Անկեղ չգիտեմ որտեղից, ինք իրա գլխի տերն է, հիմա երևի քեզ կթվա, որ ես թքածում եմ իրա վրա, չէ, թքած չունեմ, ես միշտ իրա կողքին կլինեմ, եթե ինքը գա ու ասի, որ սևը պետք ես ինձ, բայց ես պային երևի թե անիմաստ է, երևի իրա լավ ազգում առանց մեծ աղբեր, առանց ընտանիք, չգիտեմ, չգիտեմ հիմա ում հետ ինչ խուժանների հետ է տալի առնում, ինձ բան ասում, որ իմանա։ Հիմա ինչ ես ում, ես թող ենք նաց կլորվի անդունտը, հասկացանք լավ, հողտնել ես, սսվել ես, ինչա, թող ենք տես կլորվի անվար, պետք է մեր կոտել չապալախտում, մեզ աղբերն ես իրավունք ունես դու դու։ Մենք անում չապալախել, անդունտն է կլորվում ճիշտ ես, որ ցավը դրանում չի, ցավը նրանում է, որ բացի իրենից սոսերն էլ հետը տանում։ Ես ուղակի ինձ մի պաղ տված, որ աչքի սատվում։ Չէ, աչքի չի էր, ում ես եմ, Մոսոլ եմ։ Արև տրե ես եկել։ Եկել եմ քոմոտ։ Մոնիկայի հետ ես։ Մենակ եմ, ուրախ չես։ Չէ։ Ընդհակառակը, ինչի պետի ուրախ չլինեմ։ Շատ ունես վերջացնես։ Չէ, արդեն վերջացնում էի, ուզում էի տուն գնայի։ Ինչի ուզում ես ինձ տհրավիրես, ասեիր, ես կպատրաստվեի։ Ուզում եմ հետը երկու բառ խոսամ ու գնամ, մեքենայիս մեջ սպասեմ, շատ է շտապում։ Ինչի համար։ Նստենք սուրճ խմենք։ Էդ հետո։ Մի վախեցի, շատ ժամանակ չեմ խմել քեզանից։ Հա։ Որտեղ նստենք։ Ներքևը սրճարան կա, այնտեղ կարող ենք նստել։ Համել դու ասացիր, որ հետս խոսալու բան ունես։ Մի բաժակ սուրճի շուրջ, ավելի հետաքրքիր կստացվի ինձ թվում է։ Համեն մեքենայի մեջ ո՞նց ես նայել աչքերիս մեջ։ Վերջ։ Ո՞ր այդ սրճարանը։ Մի 5 րոպե որ սպասես կգամ։ Սպասում։ Լավ։ Ես Մոնիկային ինչքան եմ հարգում ու սիրում ու ինչքան ուշադիր եմ իրա նկատմամբ։
Ես կյանքում չեմ թողի, որ հանկարծ ինչ-որ մեկը Մոնիկայի մասին ինչ-որ տեղ մի տար ավել ասի։ Գիտեմ, ոչ չգիտեմ, չափից շատ։ Ինչի Մոնիկան նեղվում է դրանից։ Ես նման բան չեմ ասել։ Պատահական բան էլ չասեցիր։ Լավ, անցանք։ Ես եկել եմ ստեղ Մոնիկայի մասին խոսալ։ Լուրջ։ Ես գիտեմ իմ համար ես եկել։ Լավ, ասա, լսում եմ։ Եկել եմ աչքերիդ նայեմ, որ մի անգամ էլ ասես, դուք երկուսով քաղաքից դուրս չեք գնացել։ Դու նայելու ես իմ աչքերի մեջ։ Դա երազա։ Մենք հիմա նայելու ենք իրար աչքերի մեջ։ Հա, երազա, դու էլ քնած ես, զարթի ինձ լսի։ Խոսք եմ տալիս, ասել ճիշտը եւ միայն ճիշտը։ Վրժպտում ես։ Ուր եք գնացել։ Ես մենակ եմ եղել։ Բա հեռախոսով ասեցիր, որ ոչ մի տեղ չեք գնացել։ Հայ, ես ասում եմ, որ Մոնիկայի հետ ոչ մի տեղ չեմ գնացել, բայց մենակ գնացել եմ։ Ընկերուս տեսնելու, ինքը Ռուսաստանից է եկել նոր։ Մոնիկա մնացել է մեր տանը, իսկ ես գնացել եմ իմ մեքենայով, որովհետև իմ մեքենան վարպետի մոտ էր։ Գնացել եկել եմ արագ։ Դու ոնց որ չես հավատում ինձ։ Լավ, էլի հարցեր դուր, բայց ինձ թվում է, թե դու աչքերիս մեջ չես նայում։ Ուզում էիր նայել։ Սպասում էի։ Ճիշտ ես, չեմ նայել, որովհետև խոսքդ համոզիչ էր։ Մասո, Մոնիկա հիմա շատ վատ վիճակում է, որ դու կասկածես։ Այս քանի օրը ինքը անընդհատ լացում է, լուրջ, որ խորիկին դիրահատել է, ինքը այդ պահը շատ ծանր է տարել։ Ինքը ոչ մի տեղ հավես չունի գնալու, նույնիսկ ես իրան սար առաջարկել եմ, որ ինքը գա դուրս մի քիչ ման գանք, ինքը ինձ ասաց, չէ, չեմ ուզում։ Բաղնել ծնունդս է, ես իրան հազիվ համոզեցի, որ ինքը գոնե բաղը գա, հենց էլ տեսնենք։ Աննա ջան, քուրիկս եթե վատ ազգում, ուրեմն ճիշտ է, որ տուն է մնա, ու տնից ոչ մի տեղ դուրս չգա։ Որ քո ծնունդին էլ չգա, մենք քեզ նվեր կուղարկենք, չնեղվես։ Չեղավ։ Առանց Մոնիկայի ինչ ծնունդ։ Դու հա ինձ չես մերժելու։ Հիմա ինչ կարողա պիտի համոզեմ, կամ խնդրեմ։ Չէ, մի խնդրի։ Շատ լավ, նշանակում է, որ կգա։ Անչափ շնորհակալ եմ, Մոսո։ Անկեղծ տներ ես։ Գնանք։ Գնում ես։ Ուզում ես մնամ։ Եթե ուզում ես, կարաս ինձ տուն տանես, որովհետև ես առանց մեքենա։ Ուզում ես մինչև վերջ համոզես, որ մեքենա կանսարքա։ Ուզում եմ ասեմ, որ կարաս ինձ տուն տանես, որովհետև ուրիշ արև կարող է չլինի։ Ադե որ չի լինի, ուրեմն կտանի։ Ոնց է ձեր։ Չէի սպասում, որ կզանգես։ Ինչ ես անում։ Խմում եմ։ Ավետ, էլի։ Բա վերջին անգամ հայրենիքում ես չխմեմ։ Կգաս մեր տուն, կամ ասա որտեղ ես, ես կգամ։ Չէ, մեր գորից թռնում եմ, ընկերոջս մոտոդես արդեն պայմանավորվել եմ։ Ու կզգաս, սանից հետո ինչ լավ կլինի։ Արտաշնա։ Ահա, բարև, Արտաշ։
Լսում ես, թե արդեն տուն ես գնում։ Լսում եմ, Միշկա։ Չէ, հետիկին տուն եմ բերել, լավ կլին գնաս տուն։ Ինչ ա եղել, որ տուն եմ բերել, ուր ես։ Գերեզմաներում էր, հատենց էլ մատկովը սանցավ, գնացի բերեցի։ Մեզ ժամի։ Հա, սիրտը շատ էր նեղված։ Կարաս նորմալ բացեցրես, Արտաշ, ինչ ա եղել, ինչ որ բան ա եղել, լուրջ։ Դրա մասին հետո կխոսենք, Մոսո ջան, հիմա չեմ ուզում մենակ թողես։ Լավ։ Լավ ա խորիկը։ Հա։ Հո ձեռքը չես վարել, սուրճը շատ տաք էր։ Օրինակ ես կուզեի, որ ամեն օր ինձ ուղեկցեիր տուն։ Լավ, գոնե մեկ-մեկ։ Կմտածեմ։ Ձգձգում ես քան, չենք գնում։ Չէ, մամի, ես չեմ գալիս, դու գնա։ Ինչի, ինչ եղավ։ Մի քիչ տրամադրություն չունեմ։ Դու գնա, կարող ես հետո գամ, չգիտեմ։ Լավ չես։ Չէ, լավ եմ։ Ուղղակի ուզում եմ մի քիչ տանը մնամ, բայց դու գնա խորիկի մոտ եղեք։ Հա, ես գնում եմ, որովհետև էլ չեմ կարող սպասել։ Չգիտեմ էլ թե ոնց եմ լուսացրել այս գիշեր։ Գնացի, կզանգեմ, լավ։ Լավ, մամ ջան, գնա։ Հալո։ Կներես քեզ, երևի անհանգստացնում եմ, հա։ Չէ, նորմալ է։ Լավ ես։ Ահա։ Այսօր Մոնիկան կգա, չէ։ Ես էլ ասեցի զանգում ես, որ շնորհավոր ես ծնունդս։ Այ կներես, կներես, ուղղակի գլուխս խառնա, շնորհավոր։ Նորմալ է, հասկանում եմ։ Կգա Մոնիկան, թե չէ։ Հա, կգա, մի քիչ հետո ես քեզ տեղը կասեմ։ Լավ, լավ։ Ես քո համար, հա? Կամ այդ աղջիկը ով էր, կարող ա իրան էլ ես ասել, որ առաջին անգամ ես սիրում։ Հանգստացի։ Ինձ է իր ասում, որ քո կյանքում։ Ես քեզ ինչ որ ասել եմ ճիշտ ու բացատրություն ունի իմ ասածը, հանդիպենք, իմանաս։ Հաջողություն։ Հալո։ Մոնիկա, ուր ես, տունն ես։ Տանն եմ, մաման եկավ հիվանդանոց, կարող եմ մի քիչ հետո ես էլ գամ, ինչ ա եղել։ Ոչ մի բան ու պետք էլ չի, որ գաս։ Ինչի։ Ուրեմն ուշադիր ինձ լսի, Մոնիկա։ Եթե հանկարծ իմացել եմ տնից դուրս ես եկե, ձեռիցս չես պրծնի, մարդ է լնգնի մեռնի, որ այդ մարդու միակ օգնողը դու լինես, դու տնից դուրս չես գալու, մնալու ես տունը, լսեցիր։ Մասո, ինչ ա եղել։ Լսեցիր։ Մասո, բայց այսօր Աննայի ծնունդն է։ Ես անձամբ կզանգեմ, կշնորհավորեմ քո կողմից, մի հատ ներողություն կասեմ։ Աման, ես էլ քեզ ուզում զանգեի, տեղը ասեի, որոշել եմ, որ ես ու դու ենք լինելու, տենց հավես չունեմ ծնունդի։ Ան չեմ գալիս։ Ոնց, բայց դու ինձ խոստացել էր, չէ։ Ես ուզում եմ գամ, Մոսոյին չգիտես, Մոսոն ա սկսել, ասում եք չեմ գալիս։ Մոմ, բայց ես երեկ իրա հետ խոսացի և ինչ-որ տենց պատ ռեակցիա ինքը չի տվել։ Ան կներես, չեմ կարա գամ ու իրան չեմ էլ ուզում համոզեմ, խնդրեմ, կռվեմ, կներես։ Ես ուզում ես ասես, որ ծնունդս քենցվալ է, նո՞։ Ուզում ես արի մեր տուն, մեկը մարդ չկա, երկուսով կլինենք։
Լավ, սպասի։ Լավ ես, ձերկդ հոչի մրմրում։ Շատ ես անագստան։ Շատ։ Լավ ես։ Ա, դու։ Ոնց ես։ Միատ էլ ասեմ, լավ եմ, դու ոնց ես։ Մտացեցի մորացել ես, աստի զանգեմ, ծնունդը շնորհավոր ես։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ, իսկ որպես նվեր կարող ա Մոնիկան էսօր գա ծնունդիս։ Չէ, ինքը չի ասել, որ ես քեզ զանգեմ, ուղղակի հասկանում ես, ես որոշել եմ, որ մենք երկուսով նշենք ծնունդս, բայց հիմա ստացվում ա, որ մենակ եմ մնալու։ Ժուրնալի աղջիկ, հաստատ ավելորդ մարդիկ չեն լինելու։ Հաստատ, մենք երկուսով ենք լինելու։ Լավ, այսօր թող կուզելով լինի, որտեղ ծնունդը տա, բայց նայ, հանկարծ չիմանամ, ավելորդ մարդ ա եղել։ Այո, ապրես, իրականում դու շատ լավ ես։ Գիտեի։ Ահ, իդեպ դու կարող ես այսօրվա քո սխալը ուղղել և վախենց ինչ-որ տհրավիրել։ Եվ ես Սավետս անվճարը։ Կմտածեմ։ Երեկվանից հետո դու շատ մտածելու բաներ ունես, մի ձգի։ Ժուրնալի աղջիկ, չմոռանաս պայմաններս, առանց ավելորդ բաների։ Օքեյ։ Մարդ է սպասում։ Չէ, երկուսով ենք լինելու։ Խմենք։ Հա, չէ, լավ, այսօր արի չխմենք։ Ինչի ծնունդը տա։ Հա, բայց դու խմելուց վատանում ես։ Ոչինչ, այսօր քո ծնունդն ա, համ էլ դու ես գնալու։ Այնպես որ խմում ենք։ Օքեյ։ Սևակ, Սևակ, Սուս են ստեղա։ Չէ, ստեղ չի։ Զանգի թողկա, զանգի։ Մամիրիկունը գալու է։ Ավետը ստեղա։ Հա, ստեղա։ Կանչի։ Ավո։ Ավետ! Ուզում եմ սոսեն գա։ Ակը գա, մի հատ զանգի սոսեին թող գա։ Ինչ արել։ Զանգի թող գա, ուզում ատեսնի։ Ինչի։ Արա զանգի, թե չու ես կզանգեմ։ Գնա զանգի մամեսա, մողը որակը գա, ինչ արել։ Ուզում եմ հետները խոսամ։ Ինչի մասին ես ուզում խոսաս, մամ, նշանվելու։ Ամեն ինչի մասին։ Դու գնում ես։ Հա, մի հատ տեղ պիտի դուրս գնա։ Հա, գնա, գնա, բանջան, ես իրանց հետ կխոսեմ։ Մամ, ամեն ինչ նորմալ ա, չէ։ Հա, հա, ամեն ինչ։ Եղա։ Բանջան, լավ, մոն, չեղա։ Ինչի, ինչ ես այդ քանքանի։ Սամուն դետ, չի։ Դու էիր միշտ ասում, որ խմենք թուլանանք։ Հիմա ինձ ամենաշատ է տա պետք, խմեմ, որ թուլանամ։
չի նշան, որ սիրել եմ մի մարդու ու հավատացել եմ, ով որ ինձ ու իմ մոտ դերասանություն էր անում ու երկու ժամ հետո գնաց հյուրանոցում ինչ-որ աղջիկա հետ մնաց։ Ման, ամեն ինչ կարա ուրիշ բացատրություն ունենա։ Քեզ ինչ ա ավել։ Նա ով է եկել։ Ով։ Նա ի Սպատ երազը։ Ոչ, երազ չէ։ Համբեց ինչի ես էդ կան նեղբել, մարդ է եկելը, համել արիտ կլնին ձեզ խոսելու համար։ Ալո, ոնց եք, լավ անցնում, սաղ նորմալ է։ Հա, շատ լավ, ոնց դու ասել էիր, խաղաղ ու հանգիստ։ Բա որտեղ եք։ Փաբյանուն ասեմ։ Ասա, ուզում եմ գամ, ես էլ ծնունդ եմ, շնորհավոր եմ։ Դու։ Հա, ես։ Մի րոպե մոսո, հիմա կասեմ, լավ չի լսվում, սպասի, մի վ Ալո, չի լսվում, Աննա, դեռ ասա։